Բարձր է սիրելի հայրենակիցներ, քանի որ ուղիղ եթերի համար ժամ չեմ նշել, գրել էի քիչ անց, մտորումների մեջ էի, ուզում էի մի քիչ զրուցենք, երևի մի երկու րոպե էլ սպասենք մարդիկ մեզ միանան, եթե ձայնս լավ լսվում է, խնդրեմ, տեղեկացնեք, ինչ-որ նշում անեք, տեսնեմ, որ նորմալ պայմաններ ունենք. Եթե ամեն ինչ նորմալ է, ունենք, մարդիկ ողջունում են, ուրեմն լսվում է. Ես ուզում եմ խոսենք վերջին շրջանում, այսինքն մի քանի օրերի ընթացքում տեղի ունեցած իրադարձություններից, և ինչու կարիք առաջացավ, որ էլի զրուցենք միասին։ Ուրեմն երկու օր արդեն, վերջին երկու օրերի ընթացքում, խորը կամպանիա է սկսել իմ, մեր թիմի, Լուսավոր Հայաստան կուսակցության դեմ, զուտ մի բանի համար, ինչու ենք մենք փնտրում ելքեր այս իրավիճակից։ Այսինքն, այն պատվերը, որ իջեցվում է այս կարողությունը իրականացնելու համար, դա կոնկրետ նպատակ ունի, որ պետք չի ոչ մի ելք փնտրել իրավիճակից, թողեք այսպես մնա, բա ժողովրդի ասած են, որ ասում են, բալքի մի օր մի բան կպայթի, այսինքն մարդիկ ոչ օրդինար սովորական ժողովրդի մասին չի խոսքը գնում, մեր ժողովրդի մասին չի խոսքը գնում, այլ այդ մարդկանց, ովքեր փող են ծախսում տարբեր Telegram ալիքներում, այդ կանալներում այսպես կոչված, նյութեր դնելու մեր մասին, հետո այդ նյութերը տանելու իրենց կողմից ֆինանսավորվող մամուլ, որ վայ, բա գիտեք, ժողովուրդ, էսա չգիտեմ ինչ ա լինում, կործանվում ենք և այլն, և այլն։ Ուրեմն, ինչեր տեղի ունենում Հայաստանում։ Կար խորը ճգնաժամ, նոյեմբերի 10-ից սկսած գրեթե բոլոր քաղաքական ուժերը պահանջում էին վարչապետի իրաժարականը, և բոլորով մտածում էինք այն ժամանակ, որ անհնար է այս իրավիճակում, չլինի ինչ-որ հանգուցալուծում, պետքա որ վարչապետը փոփոխության գնա և իշխող թիմը ընտրի իր կազմից վարչապետ, չի ընտրում իր կազմից վարչապետ, լավ ընտրի ընդդիմությունից ինչ-որ մեկին վարչապետ, այդ վարչապետը լինի անցումային, կազմավորի կառավարություն, որը կկոչվի ազգային համաձայնության կառավարություն, և կգնանք արտահերթ ընտրությունների, ես ասում էի 6 ամսից, այլ ուժեր ասում էին 1 տարուց, բայց կգնանք արտահերթ ընտրությունների, սա էր եղել ամբողջ կոնցեպտը, դա նոյեմբերն էր, նոյեմբերի 10-15, կոնկրետ Լուսավոր Հայաստանի ճանապարհային քարտեզը հրապարակվել է նոյեմբերի 14-ին, դրանից հետո գալիս է դեկտեմբերը, նույն խոսակցությունները, գալիս է հունվարը, նույն խոսակցությունները, գալիս է փետրվարը, նույն խոսակցությունները, գալիս է մարտը, եւ նույն խոսակցություններին է նույն պատմությունը գումարվում է գլխավոր շտաբի շուրջ 40 գեներալների եւ գնդապետների հայտարարությունը, ովքեր պահանջում են վարչապետի հրաժարականը։ Մինչ այդ վարչապետի հրաժարականը պահանջում են կաթողիկոսները, բոլոր նախագահները, այդ թվում գործող նախագահն է ասում, պետք է հրաժարական տան ընտրություն կազմակերպեն։ Այսինքն բոլորը, բայց դա ասում է, որ սա էլիտա է, էլիտան է պահանջում, իսկ սովորական ժողովուրդը չի պահանջում։ Հիմա բանակի էլիտան է պահանջում հիմա հետ, և վարչապետը փորձում է ազատել գլխավոր շտաբի ղեկավարին, ոնց որ թե չի ստացվում ազատել գլխավոր շտաբի ղեկավարին, պրոցեսները շարունակվում են, և հիմա հանգել ենք մի իրավիճակի, որ պետք է ինչ-որ հանգուցալուծում, լուծում է պետք գտնել, և ես գալիս եմ առաջ, ներկայացնում եմ Լուսավոր Հայաստանի առաջարկությունն առանց որ մենք առաջարկում ենք գնալ արտահերթ ընտրությունների, սակայն թողնելով գլխավոր շտաբին իր տեղում, զինվորականներին իրենց տեղում, բանակին իր տեղում, որ նրանք զբաղվեն բանակի վերականգնման գործով, և կարողանանք դուրս գալ այս ճգնաժամից, գնանք ընտրությունների, իսկ ընտրություններում ես վստահ եմ, որ իշխանափոխություն տեղի կունենա, և նոր իշխանությունը կորոշի, ուզում աշխատի գլխավոր շտաբի ես ղեկավարության հետ, կաշխատի, չի ուզում աշխատի, չի աշխատի, կուզի նոր գլխավոր շտաբի պետ կնշանակի, և այդ տեղակալ, չգիտեմ, արտության պետեր կնշանակի, այսինքն առաջարկել ենք լուծում, իրավիճակից լուծում, ուրեմն կան ուժեր, ովքեր սպասում են մինչև օրս, որ տանկերը և զորքերը պետք է մտնեն քաղաք, գրավեն
պետական շենքերը եւ իշխանությունը ստանձն են։ Դա առաջին օրից բոլորը սպասում էին։ Դա կոչվում է ռազմական հեղաշրջում։ Հայաստանում չեղավ ռազմական հեղաշրջում եւ չեղավ անգամ դրա փորձը։ Եվ ես պնդում էի եւ քննադատում էի վարչապետին, որ նա սխալ է ձևակերպել այդ հայտարարությունը, դա ռազմական հեղաշրջման փորձ չէ։ Փորձը այն է, որ փորձում են գալ քաղաք գravel պետական շենքերը չի ստացվում։ Դա փորձն է։ Օրինակ, որը եղավ Թուրքիայում, երբ որ Էրդողանը Skype-ով ժողովրդին կոչ արեց, որ ռազմական հեղաշրջումա տեղի ունենում։ Դա փորձ էր։ Հայաստանում փորձ չի եղել։ Ես ես ասեմ, չի էլ լինելու փորձ։ Ոչ մի տանկ, ոչ մի զորք չի մտնելու, ոչ մի քաղաք, ոչ մի շենք չի գravel-ու, ոչ մի նման բան չի լինելու։ Ուղակի գլխավոր շտաբի ես հակադրությունը կառավարության հետ շարունակվելու է այնպես, ինչպես որ կա։ Եթե այն լուծումը, որը որ մենք առաջարկել ենք, այդ լուծումը չլինի։ Այսինքն վարչապետը փորձելու անշանակ է նոր գլխավոր շտաբի պետ, նախ այդ գործող գլխավոր շտաբի պետը մնալու է իր տեղում, եւ այս պատմությունը շարունակվելու է։ Դրան գումարած ամբողջ ճգնաժամը։ Եթե ճգնաժամերը, երբ որ ոչ մի կողմ չի ուզում զիջման գնա, բերում են մի իրավիճակի, որտեղ զոհվում են անմեղ քաղաքացիներ։ Ինչ շատ վատ բան է։ Մարտի 1-ին դա եղել է։ Երբ որ քաղաքական ինստիտուտները չեն աշխատում եւ զոհվում են մարտիկ։ Եվ պետությունը մի 20 տարի հետ անգնում։ Մեր պետությունը հենց հիմա հետ անգած մի 20 տարի պատերազմի արդյունքներով։ Եվ հիմա ինչ անենք, թույլ տանք որ պետությունը եւս 20 տարի հետ ընկնի ժողովուրդ, ինչ ենք ուզում մենք։ Ինչ ենք ուզում։ Ակնհայտ է, որ կան քաղաքական շրջանակներ, որոնք դեմ են արտահայտություններին։ Ես կարող եմ դրանց տասակարգել։ Արտահայտություններին դեմ են, օրինակ, իշխող խմբակցության բազմաթիվ ներկայացուցիչներ, ում ես ճանաչում եմ անձամբ, եւ իշխանության ներսում բազմաթիվ մարդիկ, ովքեր գիտեն, որ իրանք կրվելու են այդ ընտրությունները։ Այդ իրանք դեմ են, որտեղ ասում են իշխանություն ունենք, մինչև 23 թիվը մնանք, այն ժամանակ էլ Յայշը կսատկի, Յայշը շատերը, ժողովրդի ասած։ Ինչ գիտես, ինչ կլինի, բայց լավ, իշխանությունը մեր ձեռքին է, պահենք։ Դա ընտրություններին դեմ խոսացող մարդիկ են։ Իշխանության ներսից, ովքեր ներսում մեծ շարժում են ձևավորել, որ ընտրություններ չարվի։ Կան ընդդիմադիր ուժեր, ովքեր չեն ուզում ընտրություններ լինի, պարզ մի պատճառ, որովհետև պատրաստ չեն։ Այսինքն ինչ են ուզում, ուզում են երկիրը մնա ճգնաժամի մեջ, թե իրանք պատրաստվելու են ընտրություններին, եւ մենք չենք պատրաստ, ոչ մեկ պատրաստ չի որ մի լինի ընտրություններ, բայց ունենք այն, ինչ որ ունենք, դա ելք է։ Կան ուժեր, որոնք ասում են, որ ընտրություններ լինի, ոչ միայն պատրաստ չեն իրանք, այլ մտավախություն ունեն, որ չեն էլ մասնակցի անգամ։ Եվ հետևաբար պնդում են, որ չէ, չպիտի լինի։ Երեք տարբեր Telegram ալիքներով բանա գնում, որ Էդմոն Մարուկյանը գնացել է համաձայն։ Ուրեմն ասում եմ, ասել որ բոլոր երեքվա Telegram ալիքների բոլոր ուժերը սուտ են եղել։ Ընդհանրապես Telegram ալիքների հետ կապված ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ 80%-ով սուտ է մատուցվում այս ժողովրդին։ 80%-ից ավելի բարձր։ Ինչ կարդում եք, մի 3 աղբյուրից ճշտեք։ Ինչ կարդում եք, մի 3 աղբյուրից ճշտեք։ Մեծ փողեր ա դրած, ընդ որում այդ փողերը ձեզանից գողացած փողերն են, ձեր փողերն են։ Ձեր փողերը ձեր դեմ հիմա կիրառվում են սիրելի ժողովուրդ։ Եվ այդ փողերով քարոջություն է տարվում, որ սրանք գնացին, չգիտեմ, ինչ արին, բոլորը տականք են, բոլորը դավաճան են, բոլորը թուրք են, չգիտեմ, ինչ են, միայն թե ընտրություններ չլինի։ Եվ այդ քարոջությունը ինչի՞ է համառ սկսել մեր դեմ, որ մենք ասում ենք ընտրություն անենք եւ գնանք մի ճանապարհով, որով կարող է ելք գտնենք։ Մնացած բոլոր ճանապարհներով ելքը չենք գտել, կրկնում եմ, նոյեմբերի 10-ից մինչև հիմա։ Արդեն մարտի 7-ն է, դեռ մենք շարունակում ենք ասել, որ բանը, ինձ մարդիկ գրում են։ Լավ բան եք ասում, պետքա լինի ընտրություններ, բայց այդ ընտրությունը թող Փաշինյանը չկազմակերպի։ Նա պիտի հեռանա նոր լինի ընտրություններ, տարբերակ 1, տարբերակ 2-րդ։ Ոչ միայն նա պիտի հեռանա նոր լինի ընտրություններ, այլ նա չպիտի լինի նոր, պիտի լինի ընտրություններ, ասում եմ, չպիտի լինի, ֆիզիկապես չպիտի լինի, հա։ Պիտի լինի ընտրություններ, բայց իմ քայլը չպիտի մասնակցի։ Կամ ընդհանրապես չպետքա լինի ընտրություններ, պետքա ուղղակի խորթան ընտրի ինչ-որ մեկին։ Այդ նոյեմբերի 10-ից ասել ենք, չի ընտրում խորհրդարանը որևէ մեկին, չի լինում, չի ստացվել ժողովուրդ։ Ես արձանագրում եմ, որ դա այլևս չի ստացվել եւ չի ստացվելու։ Եվ գիտեք, ես բաները, որ թողնակ հեռանա, ես թողնում եմ, թող հեռանա։ Բոլորս թողել ենք, թող հեռանա, չի հեռանում։ Չի հեռանում։ Ինչ ենք անում, նստում ենք, սպասում ենք, որ թող հեռանա, ամեն օր ասենք, օրը 3-4 հատ ցույց կա երկրում։
Մի հատ 17 ուժերի ցույցն է, մի հատ ազգային ժողովրդական բևեռի ցույցն է, մի հատ 3-րդ ուժերի ցույցն է, մի հատ 4-րդ ուժերի ցույցն է, մի հատ 6-րդ ուժերի ցույցն է, մի հատ 7-րդ ուժերի ցույցն է. Մարդիկ կան ասում են դուք առանձին ցույց արեք, չմիանաք նրանց, դուք 8-րդ ցույցը դուք պլանավորեք արեք։ Ժողովուրդ մեղք չի այս երկիրը։ Մեղք չենք մենք։ Այսքան զոհ ենք տվել, այսքան բան ենք կորցրել։ Միակ ճանապարհը այս էներգետիկան ընտրություններին ուղղելն է։ Եվ ընտրություններով փոխել ես իշխանությանը։ Ուրիշ մնացած բոլոր ճանապարհները կամ չեն ճանաչվելու, կամ լեգիտիմ չեն, կամ մարդիկ են մեռնելու, կամ ոչի բան չի ստացվելու։ Եվ մենք շարունակաբար հետո ամեն տարի գնալու ենք այդ զոհերի հետ, որտեղ զոհվել են, այդտեղ ծաղիկ դնենք տենց։ Մարտի 1-ից հետո քան 13 տարիա 2008-ից մինչև այսօր գնանք ծաղիկներ ենք դնում, բայց ինչ վատ եղավ, քան։ Դա ինչի պատճառ էր, ոչ մի կողմ չէր զիջում։ Հիմա ես գնում եմ զիջման, մենք գնում ենք զիջման։ Եվ ուզում եմ իմանալ ժողովուրդը ինչ ա ուզում։ Որտեվ այդ կարծիքները, որ այդ Telegram ալիքներով տարած, ես գիտեմ դրանք ում կարծիքներն են։ Նա գիտեմ դրանք որտեղ են նստած։ Անկամ գիտեմ ինչքան փող ունեն։ Ոնց են ծախսում ու միջոցով։ Այդ դրանց բոլորի տեղը ես գիտեմ, դուք չգիտեք ժողովուրդ։ Չեք էլ իմանա, դուք ես գիտեք դա ժողովուրդն ասում, ժողովուրդը դա չի ասում։ Փողոցում ով տեսնում ասում, մի բան արեք, հանգուցալուցվի։ Կանգնացրեք էս ամեն ինչը։ Մեղք ենք, պրոստ էլ լինար չկա, էլ ձև չկա։ Ոչ բոլորն են կարողանում գնել տոմսեր եւ գնալ այս երկրից։ Եվ մեծամասնությունը ուզում է հանգուցալուցում։ Մի հատ լուծում տվեք, այդ լուծումը ընտրություններն է։ Եկեք մյուս թեզը, որ ընտրություններ անեն կկեղծեն։ Կներեք, բայց Հայաստանի բոլոր ընտրությունները կեղծվել են միշտ։ Բացի ասենք 18-ի ընտրություններին, դա դրա կարիքը չկար կեղծելու։ Միշտ կեղծվել են ընտրությունները եւ միշտ կավտանգ ընտրությունները կեղծելու։ Բայց Հայաստանում երբեք չի եղել ընդդիմություն, այսօրվա նման ընդդիմություն, որ այդքան հզոր լինի։ Հիմա այդ հզոր ընդդիմությունը, որը որ հզոր է, ասում ընտրությունները կկերցեն։ Եղբայր, ինչի՞ համար ենք մենք։ Ձեր հարյուրավոր, միլիոնավոր դոլարները ինչի՞ համար, որ վրեն նստել եք, Telegram կանալներ եք քշում ամեն օր։ Հանեք, վստահված անձեր վերցրեք, դրեք տեղամասերում։ Մենք մեր 4000 տեղամասերը, 4000 հանձնաժողովի անդամներին կնշանակենք, բարգավաճ Հայաստանը իր 4000-ին կնշանակի, 2000 էլ ամեն տեղամասում մեկական վստահված անձ կունենանք։ Բոլոր հեռուստաընկերությունները ուղիղ եթերում ցույց կտան ընտրությունները, ոնց կկեղծեն, ի՞նչ է կկեղծեն։ Մի իշխանություն, որը ոչ մի բան չի կարողանում անել, ասենք ինքնաթիռ են իր աչքի առաջից գողանում տանում, ընտրություն է կեղծում։ Սաս կեղծած ընտրությունը մի 3 անգամ պետք է կեղծել, որ կեղծվի։ Ինչ չեք խոսում։ Ավելի լավ է անկեղծ ասեք, չենք ուզում ընտրություն, ուզում ենք ուղղակի տենց վերցնենք իշխանությունը։ Եվ ուզում եք լավ եք անում, բայց չի ստացվում այդ վերցնելը, չեք կարողանում վերցնել։ Չի լինում։ Հիմա ինչ է ժողովուրդը գերի անգեր, ասենք ձեր ձեռքն ու նրանց ձեռքը։ Ասենք ձեր գերին ենք, հա, ինչ եք ուզում։ Տնետում տեղները գիտենք, տնետում։ Թե ինչ եք ուզում ու ինչ եք անում։ Ավելի դետալավորված, ավելի մանրամասն, անուն ազգանուն հայրանուններով։ Քարոզարշավի ժամանակ ենք խոսել։ Հիմա ուղղակի դրա ժամանակը չէ, չեմ ուզում մտնեմ կեղծ պատերազմների մեջ։ Ես ուզում եմ, որ իմ ժողովուրդը հասկանա ինչ ենք մենք ուզում, ինչ ենք, ինչ առաջարկ։ Ասենք, հասկանում եմ, որ ինչ-որ մեկը ասում է, ոչինչ, տանկերը բերեք, տրորեք մարդկանց, վրովանցեք, այն մեկն ասում է, բան արեք, գնանք նրանց բռնենք, կալանավորենք, դատենք, այն մեկն ասում է, չգիտեմ ինչ անենք, այն մեկն ասում է, այսինքն ինչ անենք, ոչ մեկի առաջարկի մեջ չկա համախմբում, չկա համերաշխություն, չկա այս երկրի մասին հոգ, չկա այս երկիրը պահելու մասին հոգատարություն, տարական անկեղծություն, տարական, բազային անկեղծություն։ Հետևաբար սիրելի գողավազակներ, հանգիստ մնացեք, չափերները ճանաչեք։ Հիմա ուզում եմ ժողովուրդը որոշի, եթե դուք ուզում եք այս վիճակից դուրս գանք, ուրեմն պետք է գնանք ընտրության ժողովուրդ, ուրեմն պետք է վարչապետին ճնշենք, որ գլխավոր շտաբից հեռու մնա և որպես զիջում տանի ընտրության։ Այս է իմ առաջարկը, այս է մեր առաջարկը։ Եթե չենք ուզում այս տարբերակը, ես ձեզ զգուշացնում եմ, այս եթերը կնայեք հետո ապագայում, տենց, երբ որ դնակ ծաղիկներ դնեք զոհերի,
գերեզմանների մոտ ես եթերը կնայեմ։ Լինելու են զոհեր, լինելու առնայություն։ Ես չեմ ուզում Երևանի փողոցներում առնթափվի։ Մենք չենք ուզում դա։ Մենք ինչ առաջարկում ենք, դրա համար ենք առաջարկում։ Եվ այո, պատրաստ ենք զիջումների, հանուն ինչ ճանաչած որևէ մեկի կյանքը շարունակվելու։ Որտեղ ինչ ճանաչած որևէ մեկը կարող է զոհվի։ Մարտի 1-ի 10 զոհերից ոչ ոքի ես չեմ ճանաչել։ Բայց յուրաքանչյուրը կարող է լինել նրանց յուրաքանչյուրի տեղը։ Մենք չենք ճանաչում նրանց, մենք չգիտենք այդ արհավիրքի ընթացքում, այդ պրոցեսի մեջ ով է զոհվել։ Այդ ում գերեզմանին եք տանելու այդ ծաղիկները դնեք։ Բայց որպեսի դրան չհասնենք, ինչը շատ բան է, երևացող է, ասես տեսնում եմ ես դա։ Եկեք հանդարտվենք ու գնանք այդ լուսմանը։ Այս իշխանությունը պարտվելու է այս ընդրությունների արդյունքներով։ Մի հատ էլ տարբերակ կա, այդ տարբերակը մորանն եմ ասում, դրա մասին մի օր լեկցիա եմ կարդալու։ Կան ուժեր, ովքեր չեն էլ ուզում Նիկոլ Փաշինյանը հեռանա։ Գիշերցերեք գոռում են, նա պետք է հեռանա, դա դավաճանա, թուրքը, թուրքերը, բան ասես բաներ։ Իրեք ինչ են ուզում։ Թույլ քաղաքական իմաստով իշխանություն, որի հետ կարող են պայմանավորվել։ Իսկ ինչ ունեն պայմանավորվելու։ Վայ։ Չեք պատկերացնում ինչ է ունեն պայմանավորվելու։ Որ իմանաք ինչ է ունեն պայմանավորվելու, մազերները բիզբիզ կկանգնի։ Այսինքն ոչ թե ուզում են Փաշինյանին փոխեն, բայց ամեն օր գոռում են դրա մասին։ Այլ ուզում են հետը բան պայմանավորվեն։ Ինչքան թույլ լինի, այնքան հեշտ կպայմանավորվեն։ Մենք ուզում ենք, որ իշխանությունը գնա։ Որտեղ այս իշխանության ամեն օրը մսխումա մեր ժողովրդի, մեր պապերի երազանք, 700 տարվա երազանք, պետականության վերջին նշույլները։ Ես բան չունեմ պայմանավորվելու։ Ոչ մի բան չունեմ պայմանավորվելու, Միակ պայմանավորվելուց թեման այս երկիրը այս վիճակից անելն է, որ փողոցում հայը հայ ինչ սպանի, այ դա։ Ոչ մի ուրիշ բան չունեմ պայմանավորվելու։ Ինչ ունենք պայմանավորվելու։ Դրաման ժողովուրդ, մի հատ կողմնորոշվեք, մի հատ նայեք, մի հատ տեսեք ով ինչ է խոսում, մի հատ ամենքին դասավորեք իր տեղում։ Որոշեք, դուք ինչ եք ուզում, ձեր ուզածը արեք։ Մի նստեք կարդացեք, եսի ինչ է ես եղավ, են եղավ, են եղավ, ես Telegram-ալիքերն ասում, այն հեռուստաընկերությունն է ասում, 80% ասում սուտ է տեղեկատվության։ Հայաստանում տարածվող մամուլի տեղեկատվության 80% սուտ է։ Ամենայն պատասխանատվությամբ այդ տարում։ Ընդ որում այդ տեղեկատվությունը տարածվում է ձեզանից գողացած փողերով։ Ձեր երեխեքի փողերն է։ Ասենք երեխ հետ պետք է գնա մանկապարտեզ, չունի մանկապարտեզ։ Խի, որովհետև հերթ է մանկապարտեզը։ Խի է հերթ, որովհետև սեփականացրել են 30 տարի։ Ուր է այդ մանկապարտեզները ծախել են դարերա 4 փող։ Այդ փողը ուր է, կեսը Telegram կանալներում կամ, չգիտեմ, տարբեր մամուլի միջոցներում ձեր դեմ կարոզան։ Ճոգիկ ուր է այդ փողը։ Ձեր փողով ձեր կյանքը թունավորում են, ապականում են, ձեր օդը, ձեր շնչածը, ձեր կերած խմածը, ձեր ապրածը, ձեր ապագան, ձեր ամեն ինչը։ Ես ձեզ որու արև չեն տալու։ Եվ ես չեմ էլ ուզում երրորդ դեմքով խոսել։ Մեզ։ Ես սովորական մարդ եմ, սովորական քաղաքացի։ Վանաձոր մեծացած մարդ եմ, որ ընտրվել է պատգամավոր 12 թվին, եկել հասել այստեղ։ Մեզ որու արև չեն տալու ժողովուրդ։ Խմելու են սրանք մեր արունը սաղով։ Սաղով խմելու են։ Թրաշով մարդիկ իրանց հերթին են խմում, անթրաշներն իրանց հերթին են խմում։ Ժողովուրդ, հետևյալն է, ես բան չունեմ, էլի մենք ասենք կորցնելու մի բան ունենք, էտենա որ ունենք պետություն, կարողա չունենանք պետություն, կամ պետքա ինչքան առողջ մտածող մարդ կա, իրար գլուխ հավաքվենք, պահենք այս եղածը, կամ էլ ցին շարունակելու են իրար ուտել, իրար արու խմել, ցենց ասած, ժողովրդի ասած, ու սաղ վարի տանք։ Շատ պարզ ամեն ինչ, ոչ մի բարդ բան չկա, ոչ մի բարդ բան։ Հետեաբար այս իրավիճակում են, ինչ որ ես նկարագրում եմ, սա միակ ելքն է, ընտրությունները միակ ելքն է։ Եվ պետք է Փաշինյանը գնա զիջումների, պետք է բանակին դադար տա, չպետք է քաղության նոխազ օպերացիան շարունակի բանակին մեղավոր նշանակելու գործում,
Բանակը մեր սրբությունն է։ Եվ բանակը պետք է մնա սրբություն։ Իսկ քաղաքական ուժերը, քաղաքական մարդիկ, ես, մյուսները, մենք բոլորս պետք է գնանք ընտրությունների եւ ընտրությունների արդյունքներով ժողովուրդը պետք է որոշի։ Ուզում է այս արհավիրքը թե ուզում է բան փոխի։ Ես վստահ եմ ժողովուրդը ուզում է բան փոխի։ Պետք է գնանք այդ բանը փոխենք, այդ փոփոխությունը պետք է գնանք իրականացնենք։ Ուրիշ կոնֆիգուրացիա ես չգիտեմ։ Ես արդեն պատմեցի նախապատմությունը, որ նոյեմբերի 10-ից մինչև դեկտեմբեր, հունվար, փետրվարի կեսեր, բան, ես էլ մտածում էի, որ պետք է խորհրդանում ընտրվի վարչապետ, եւ մի տեխնացուն ես էի։ Չի ստացվել։ Չի ընտրվում խորհրդանում վարչապետ, ինչ անենք։ Գերի ենք մնացել։ Գերի ենք, ասենք, այս process-ների արդյունք։ Չի լինում։ Ընտրություններ։ Ձեր չկա ուշ։ Մենք պետք է ժողովուրդը միանա այս առաջարկին ու պահանջի այդ զիջումը վարչապետից։ Կամ չեք ուզում, ասեք չենք ուզում, այս քաոսը թող շարունակվի, հետո արդեն այդ կորոշեք, հետո կտեսնեք ինչ ա լինում։ Հետո արդեն այդ իմ ասացված սցենարը, որ մի օր կհանգի, կասեք, այս մարդը բաս մեր ժամանակին։ Դե ասեմ, իմաստուն բան չեմ ասում, ընդհանրապես ես այդպես իմաստություն պետք չի ես ամեն ինչը հասկանալու համար, ինչ որ ես հիմա ձեզ ասում։ Շատ ակնհայտ, շատ պարզ, շատ ցած երևում այս այսպես, շատ մոտիկ։ Այն կարքի են դեմոնիզացված պայքարի բոլոր կողմերը չեք պատկերացնում։ Երբ որ դու քաղաքական օպոնենտի դեմոնիզացնում ես, բառը մտերքն է կարևոր, ասասն է կարևոր, վերջում անպայման մարդիկ մեռնում են դրա պատճառով։ Անպայման մարդիկ մեռնում են։ Եվ ես չեմ ուզում հիմա էլ այդ օրինակները բերեմ, բանովհետև անպայման ինչ որ մի կողմ պետքա դրանից նեղանա, ասենք։ Չեմ էլ ուզում գնամ այդ 2008 թվականի ժամանակներ, բայց եթե հիշում եք այն ժամանակ ոնց էին քաղաքական ընդդիմախոսներն իրար դիմում, օրինակ թաթար մոնղոլներ, մյուս կողմն էլ քորուչ, գիտեմ ինչ էին ասում իրար, շատ վատ հիշողություններ ունեմ ես մարտի 1-ից։ Եվ վերջում ինչ եղավ, այն ինչ որ եղավ, հիմա էլ տենց հեռու չի, թաթար մոնղոլներ են ժամանակ, հիմա թուրք, թուրքի ծնունդ, հիշվածք, տեսեք ինչ բարեր է մտել ժողովրդի բառապաշարի մեջ։ Եվ այդ բարերը, այդ բառամթերքը բերելու է անպայման, անպայման բերելու է մեծ, մեծ պրոբլեմների։ Եվ հետևաբար մենք երբեք այդ բառամթերքը չենք օգտագործել մեր որևէ օպոնենտի նկատմամբ, շարունակելու ենք չօգտագործել, շարունակելու ենք լույս սփռել բոլոր մուտքերի վրա, շարունակելու ենք լուծումներ փնտրել, լուծումներ ներկայացնել, առաջարկել։ Կուզեք այդ լուծումները լինեն ձեր ձեռքում, ժողովուրդ ջան, կուզեք, մի նայեք ով է պատրաստ ընտրություններին, ով չի ուզում, ով է ուզում թուլացնի, բան պայմանավորվի իր հարցերը, բան տենց իր մոմենտները անի, սենց ասած, հա, ֆրդազի հետ կապ չունի, ոչ ձեր, ոչ ձեր երեխեքի, ոչ ձեր ընտանիքների, ձեր հետ ընդհանրապես ոչ մի կապ չունի, նրանց աչքերը ձեր համար չի ուրել, դուք ձեր մասին մտածեք եւ ես երկրի ապագայի մասին մտածեք, եւ դուք որոշեք, ուզում եք դա լինի, ճնշումը մեծացրեք ձեր պահանջատիրությամբ, դա անպայման տեղի կունենա։ Չեք ուզում այլ ընտրանքը նայ մնա քաոսը, ես Փաշինյանն էլ մինչև 23 թիվի մնա վարչապետ, դա էլ է երևի տարբերակ, եթե այդպես եք ուզում, շարունակեք սենց ես ինչ որ կա։ Շնորհակալ եմ, կներեք կարող եմ իքչ էմոցիոնալ եմ, բայց սա այն է, ինչ որ մենք ունենք եւ այն ինչ որ կա։ Կապի մեջ կլինենք, տարածեք ես, եթե թող մարդիկ նայեն, իմանան, որ ինչ ունենք եւ ինչի ենք գնում։ Գլխավոր շտաբի խնդրին հանգուցալուծվելու դեռ մի քանի օր ըստ քեշ գլխավոր շտաբի կա, մի քանի ամիս ըստ տարբեր իրավաբանների կա, մի քանի տարի մի ուրիշ իրավաբանների կա, բայց ես երկիրը ժամանակ չունի սпасելու, այս երկրի տնտեսությունը չկա, սոցիալական, հումանիտար, փախստականների խնդիրներ, այս խնդիրները ոչ մեկին չեն սпасելու։ Հետեւաբար ես չեմ ուզում մենք սпасենք այդ վերջնաժամկետներին եւ գանք ասենք, վայ, ես ինչ վատ բան եղավ, ես ուզում եմ իրար հետ լուծումներ փնտրենք, մենք մեր լուծումն առաջարկել ենք, առաջարկեք ձեր լուծումը։ Շնորհակալ եմ, լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը, Արցախին եւ հայ ժողովրդին։